Ես կարծում եմ, որ ընտանեկան բռնություն գոյություն ունի աշխարհի բոլոր երկրներում, բոլոր ժողովուրդների մեջ, եւ տարանջատել հայերին մյուսներից եւ ասել, այ մենք հատուկ ժողովուրդ ենք եւ մեզ վրա մեզ դա չի վերաբերում, սխալ է։ Ընտանեկան բռնություն գոյություն ունի ամենուր, նաեւ Հայաստանում։ Մենք օրական միայն մամուլը թերթելուց տեսնում ենք, թե ինչքան հաճախ ենք հանդիպում ընտանեկան բռնության դեպքերի, եւ կարծում եմ, որ ամեն ինչը հասարակական փոխհարաբերություններում պետք է կարգավորվի օրենքով, այդ թվում նաև ընտանիքում եղած փոխհարաբերությունները։ Դուրս գալ դրա դեմ նշանակում է պահանջել, որ մի բնակավար հասարակության գործի օրենքի դաշտից դուրս պետք է լինի ամեն ինչը կարգավորված օրենքով, եւ յուրաքանչյուր բռնարարքի մեղավոր եւ հեղինակ պետք է անպայման իմանա, որ օրենքի առաջը պատասխան տալու ոչ միայն հարևանների առաջ եւ հասարակական պարսավանքի, այլ հենց օրենքի առաջ, որ նա կարող է պատժվել դրա համար, եւ ընդհանրապես տարանջատել մեր ընտանիքը մյուս ընտանիքներից, ասենք ճապոնացիների ընտանիքներն են պատը չեն, ինչքան ես գիտեմ, ֆրանսիացիներն են, նորվեգացիներ, բոլոր ընտանիքներն են ընտանիքներ են, եւ մեր ընտանիքը որևէ բանով չի տարբերվում մյուսներից, եւ չպետք է վախենալ օրենքից։